Մայր, կույս, աղախին և մեծագույն բարեխոս Աստծո առջև, ում երանի կտան բոլոր ազգերը։ Այառաքելական եկեղեցին տոնեց Սուրբ Աստվածածնի վերափոխումը։ Տիրամորը նվիրված տոների մեջ այս մեկն իր խորհրդով ու պատգամով առանձնանում է։ Տոնի խորհրդի ու նշանակության մասին խոսեց պատարագիչ Սրբազանը, արշակեպիսկոպոս Խաչատրյանը։ Սրբազան հայրը խոսեց աստվածամոր խոնարհության և տիրոջ կամքին հնազանդ լինելու օրինակելի կերպարի մասին։ Չլիներ դեռատի Մարիամը, ինչպիսին կլիներ աշխարհի և մարդկության ճակատագիրը, առ այսօր Սուրբ Կույսի արժանիքներով է նորոգվում մարդկանց ուխտն ու հավատքը։ Տոն, երբ մենք վերստին առիթ ենք ունենում անդրադառնալու աստվածածնի լուսավոր կերպարին, անդրադառնալու նրա կերպարի այն հատկանշական լուսավոր գծերին, որոնք ուղենիշ են դարձել մեր մայրերի համար, մեր կանանց համար և ինչու՞ չէ, բոլոր մարդկանց համար։ Մենք տոնում ենք ոչ թե աստվածամոր ննջումը, այլ իր միածին որդու մոտ վերափոխումը հավիտենական փրկության և կյանքի շնոր։ Տիրոջ պարգևը իր մորը։ Վերափոխվելու օրը աստվածամայրն ավարտեց իր երկրային կյանքը։ Սա տիրոջ ևս մի պատգամն է՝ հարություն առնելու և հավիտենական կյանքի արժանանալու երաշխիքը։ Տոնը մեզ համար ունի առաջին հերթին աստվածաբանական նշանակություն, որովհետև Քրիստոսի խոսքի համաձայն Տերը եկավ և ինքը իր մոր հոգին փոխադրեց երկինք, և ոչ միայն հոգին փոխադրեց, այլև եկեղեցական ավանդության համաձայն երրորդ օրը առաքյալները չգտան նաև Տիրամոր մարմինը, և սա նշանակում է, որ Աստվածամայրը ոչ միայն հոգով բարձրացավ, այլև հոգին մարմնին միացած կենդանի կերպով վերափոխվեց երկինք, և մեր եկեղեցու վարդապետության համաձայն Սուրբ Աստվածամայրը որպես անձ լիարժեք հոգով և մարմնով գտնվում է դրախտում։ Տիրամոր վերափոխման մասին գրել է Սուրբ Հովհանես Ավետարանիչը։ Տերը այս առաքյալին է հանձնել իր մոր խնամքը։ Ավանդության համաձայն երկնային թագուհին Երուսաղեմում Հովհանեսի տանն է անցկացրել կյանքի վերջին տարիները։ Մի օր Գողգոթայում աղոթելիս նրան հայտնվում է Գաբրիել հրեշտակապետը և հայտնում. «Վերջացել է նրա երկրային ժամանակը, շուտով մայրը հնարավորություն կունենա երկնային արքայությունում տեսնվելու Աստվածորդու հետ»։ Սուրբ Մարիամը մահվան մահճում հրաժեշտ է տալիս և խոստանում է մշտապես օգնել ու աղոթել մարդկանց համար։ Ինչպես տիրոջը համբարձումից հետո, այնպես էլ Սուրբ Մարիամին առաքյալներն են ճանապարհում երկինք։ Աստվածամոր կերպարը մեզ համար վսեմագույն մի կերպար է, և նրա կյանքի խորհուրդը մեզ համար պատգամ է, առաքելության պատգամ, նվիրվելու անանձնական երջանկությանը, նվիրվելու անանձնական ուրախությանը և իրագործելու մի առաքելություն, որը սեփական անձի բարիքին չի ծառայում միայն, այլ համընդհանուր բարիքին է ծառայում։ Սուրբ Կույսը քրիստոնեական աշխարհի պաշտելի և մեծագույն սրբուհին է։ Դարեր շարունակ նրան պատկերել են իր աստվածային զավակի գահի կողքին, իբրև մարդկության մեծագույն պաշտպանը և բարեխոսը Աստծո առջև։ Տիրոջ երկրային մոր պաշտամունքի ավանդություն է ձևավորել հայոց եկեղեցիներում, որտեղ ավագ խորանները զարդարում են Տիրամորը մանկան հետ պատկերող նկարները։ Վաղ միջնադարից Հայաստան աշխարհում շինված բազմաթիվ եկեղեցիներ օծվեցին Սուրբ Աստվածածնի անվամբ, հենց Սուրբ Էջմիածնի մայր տաճարն էլ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի կողմից օծվեց հանուն Սուրբ Աստվածածնի։ Դրա մեջ կա խորը իմաստ, որովհետև եկեղեցին իր առաքելությամբ և իր խորհրդով Սուրբ Աստվածածնին է ներկայացնում որպես գորովագույն մայր։ Հետևաբար մենք այսպիսի արտահայտություն ունենք ժողովրդական շրջանակներում՝ մայր եկեղեցի, և այդ մայր եկեղեցու կերպարը առավելաբար մեզ համար հստակվում և բացվում է աստվածամոր կերպարով, որպեսի հայ մարդը մտնելով հայ տաճար խորանի վրա տեսնի աստվածամորը մանկան հետ և գիտակցի և զգա, որ եկեղեցին աստվածամայրն է և իր
խնամքը, բարերար խնամքը միշտ տարածյալ է պահում իր զավակների վրա, իր հավատացյալ զավակների վրա։ Վերափոխման տոնի Սուրբ Պատարագից հետո Մայրաթոր Սուրբեթ Միածնի բաց խորանում կատարվեց խաղաօրհնության կարգը, ապա օրհնված ողկույզները բաժանվեցին ժողովրդին։ Ինչպես միշտ, Մայրաթորը մարդաշատ էր, Աստվածածնի ուխտին և խաղողի օրհնությանը եկել էին ամեն տեղից։ Երբ հայոց եկեղեցիների խորաններում օրհնվում է պտուղը, օրհնությունը տարածվում է ամենուր։ Պտղին միանում է Աստծո օրհնությունը, որպեսզի ճաշակելով ընդունենք շնորհները, ստանալով մաքրություն և թողություն։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։